դասը նվիրված է Բարապաշարի բարելավմանը։ Այսօր քննարկելու ենք, թարգմանելու ենք միասին մի շատ հայտնի երգ, որը կոչվում է Քաչինգ։ Քաչինգը այն ձայն է, որը մենք լսում ենք, այն մետաղադրամների ձայն է, որ լսում ենք, երբ բացվում է դրամարկղը։ Greedy little world. Greedy նշանակում է ագահ. Greedy. Little world. Փոքրիկ աշխարհ. Greedy հանդես է գալիս որպես գոյական. Greed, այսինքն ագահություն. Greedy ածական է. Ագահ. Ագահ փոքրիկ աշխարհ. World. To earn as much as they can. Earn նշանակում է վաստակել, այնքան շատ, որքան նրանք կարող են. Earn as much as, այնքան, որքան, այնքան շատ, որքան կարող են. Spend it foolishly. Spend նշանակում է ծախսել, այն, foolish նշանակում է հիմար. Foolishly, այսինքն հիմարաբար, ծախսել այն հիմարաբար. We have created created us a credit card mess. Մենք we have created, սա have-ն է կրճատված, տեսնում ենք այստեղ ապաթարցը, we have created, ստեղծել ենք մեզ credit card-ի խառնաշփոթ. We have made us a credit card mess. We spend the money that we don't possess. We spend, մենք ծախսում ենք այն գումարը, այստեղ դեռ կարող ենք թարգմանել այն գումարը, գումարը, որը մենք չունենք. Possess բառը այստեղ փոխարինում է have բառին. Possess նշանակում է ունենալ. Հաջորդը blow. Blow նշանակում է ամբողջ գումարը ծախսել. Spend ավելի օգտագործվող բառ, եթե blow, ապա ամբողջ գումարը ծախսում ենք. Blow our money. Mall-ը կարծում եմ ծանոթ կլինի, նշանակում է առևտրի կենտրոն. Mall. Can you hear it ring? Can you hear? Կարող ես լսել, թե ինչպես է այն զնգում, հա, ring. Ինչ հարց է, մենք հարցերը արդեն քննարկել ենք, քանի որ սկսում է can modal by-ով, ապա հարցը ընդհանուր հարց է. It makes you want to sing. Make առաջին իմաստը, որը հաճախ մենք հանդիպում ենք, պատրաստելն է, բայց այստեղ կթարգմանենք ստիպում է. It makes you, այն ստիպում է քեզ ցանկանալ երգել. Ուշադիր լինենք, որ makes you-ից հետո մեր գործողությունը գրել ենք առանց to մասնիկի, այսինքն չենք կարող ասել it makes you to want, այդ տարբերակը սխալ է, ասում ենք it makes you want. Անցնենք առաջ և նայենք հաջորդ արտահայտությանը. Diamond ring. Ring մենք արդեն ասացինք, կարող է նշանակել զանգել, զանգ, բայց այստեղ որպես գոյական նշանակում է մատանի. Diamond, adamant է, մատանի. Diamond ring. Հաջորդ նախադասությանը նայենք, you will live like a king. Դու այս ապաթարձ երկու էլը կրճատումն է willy. You will live, կապրես like a king. Like բառը այստեղ չի նշանակում հավանել, սիրել, այլ նշանակում է ինչպես, ինչպես թագավոր, like a king. With lots of money and things. With հետ, հա, ով կամ, շատ գումարով և իրերով. Lots of, խնդրում եմ ուշադիր լինել, մենք lots of կարող ենք ասել, կամ կարող ենք ասել a lot of, այսինքն a առանց s-ի, a lot of, կամ s-ը գրում ենք առանց e, a lot of money and things.
Broke, մենք գիտենք, որ broke-ը break-ի անցյալն է, որը նշանակում է կոտրել, բայց այստեղ հանդես է գալի որպես ածական և նշանակում է սնանք, անփող, I'm broke, այսինքն ես սնանք եմ, անփող, I am broke, հանդես է գալիս որպես ածական, հաջորդը get a loan, loan նշանակում է վարգ, get a loan վարգ վերցնել, get a loan, take out another mortgage on your home, take out another վերցնել մեկ ուրիշ հիպոտեկ, տան հիպոտեկա, ձեր տան բարոյացի լինում է ձեր տան վրա, այսինքն մեկ ուրիշ հիպոտեկ, consolidate so you can afford, consolidate այսինքն կեզ մխիթարի solid բառից է, այստեղ solid նշանակում է պին, consolidate այսինքն կեզ մխիթարի ուժեղացրու, so you can afford, որ դու կարող ես կեզ թույլ տալ, և հաջորդ արտահայտությունը get bored, bored նշանակում է ձանձրացած, եթե օգտագործում ենք ածականներից առաջ get-ը, ապա հայերենում կարող ենք մեկ բայ որպես թարգմանել, այսինքն ձանձրանալ, get bored, bored-ը ձանձրացած, get bored նշանակում է ձանձրանալ, օրինակ dark, մութ, բայց եթե ասում ենք get dark նշանակում է մթնել, այսինքն get օգտագործում ենք ածականներից առաջ և այն դարձնում ենք որպես գործողություն. Հարգելի ընկերներ, այսքանն էր այս նախադասի համար նախատեսված։ Կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին կամ հետևել Facebook-յան էջին։ Ինչպես նաև հուշեմ, որ կարող են մեզ հետևել Ռոստելեկոմի բաժանորդները, սերիալների in-class անգլերեն բաժնում։ Սիրով ձեզ համար աշխատում էր New Way թիմը, մնացեք մոտիվացված, կհանդիպենք։